Մենակ ինձ եմ ընտրելու։ Միայն մի բան կասեմ, ընտրության չգնալը սխալ է։ Կցանկանաք, որ Հայաստանի հաջորդ վարչապետը լինի ԱԱԾ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը։ Վանեցյանը ի՞նչ վարչապետ։ Հաջորդ վարչապետ Դեռ չգիտեմ։ Ոչ Նիկոլ Փաշինյան։ Երբեք։ Ինչու՞։ Ինքը ոչ մի բանով չի ցույց տվել իր խելքը եւ իր գործունեությունը։ Միայն Փաշինյան։ Դեռ ընտրության հարցը որոշում չունենք։ Լսենք նոր։ Շատ լավ կքանդվի ամեն ինչ։ Լրիվ անիմաստ բան կլինի։ Ոյ, չգիտեմ ես իրան, դրա համար չգիտեմ։ Չէ, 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 չգիտեմ։ Չեմ Իսկ ում եք ընտրելու։ Հələ չեմ մտածել։ Չեմ ցանկանում իր հետ առնչվել։ Ես չգիտեմ ինչ է, բայց միայն մի բան կասեմ, ընտրության չգնալը սխալ է։ Անկախ նրանից, թե ում ես ուզում ընտրել, դա ես չեմ։ Իսկ մնացածը կներեք, ես չեմ։ Ինչ արեց, որ հիմի գա վարչապետ դառնա։ Ում կցանկանաք տեսնել Հայաստանի հաջորդ վարչապետը։ Շատ բարդ հարց եք տալիս։ Դժվարանում եմ պատասխանել։ Գործող իշխանությանը չեք սատարում։ Ну, որոշ թեթևակի բաներ անում են, բայց եթե ուզում են էկոնոմիկան բարձրացնեն, ոչ թե պետք է դպրոց մանկապարտեզ վերանորոգեն, այլ գործարաններ պետք է սարքեն։ Իսկ նրանք այդ ուղղությամբ ինձ թվում է չեն մտածում կամ չեն կարողանում մտածել։ Ոչ մի լավ բան չեմ հիշում ես իրանց։ Իսկ ում կցանկանաք տեսնել Հայաստանի հաջորդ վարչապետ։ Չեմ վարչապետին Փաշինյանին։ Ես արդեն լրիվ հոգնել եմ, ես Արցախից եմ եկել։ Մինչև հիմա ես չենք կարող մենք իմանանք, թե ինչ անենք, ոնց անենք։ Արցախցիները եւս ունենալու են ընտրելու իրավունք, եթե 6 ամիս մի հասցեում գրանցված լինի։ Դուք ում կցանկանաք տեսնել Հայաստանի հաջորդ վարչապետը։ Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան, Արթուր Վանեցյան։ Սամվել Կարապետյան։ Չէ, էլի, որտեղ ծանոթ չեմ, չգիտեմ։ Հետո ԱԱԾ-ի նախկին տնօրենը։ Հայրենիք չեմ ճանաչում, չէ, դրան չեմ ընտրել։ Իսկ ում եք Ես ռուսամետ մարդիկ ընտրեմ, որովհետև ես վստահ եմ, որ Հայաստանը առանց Ռուսաստանի ոչ մի բան է։ Արթուր Վանեցյանին ռուսամետ չեք համարում։ Ես չեմ կարծում, որ նա ռուսամետ է։ Այն Կալուգայի Սամվելը, նա է ռուսամետ, ես նրան կընտրեմ։ Մենակ ինձ եմ ընտրելու։ Ամեն դեպքում նախկիններից ոչ մեկին։ Իսկ ներկաներից, գործողներից, գործող։ Գիտեք, այդքան քիթս չեմ խոթում բանի մեջ, քաղաքականության մեջ։ Ամեն դեպքում խելացի մարդիկ կան, բանում, մեր պարլամենտում։ Բանի խոսալն է շատ դուրս գալի են, Ալեքսանյան, բայց մենք ջահել է, էլի, բանի համար։ Ես կեսօրվա ղեկավարությունը ուղղակի մի քիչ փորձ չունի, բայց ամեն դեպքում մտածում եմ, կարծում եմ, որ ազնիվ են։ Ինչու՞։ Դե անցյալը հաշվի առնելով։